Ինչ կա։ Ապրես բարի ախորժակ։ Լավ պատիվ տվել են։ Շարքով գնացեք։ Արի ստեղ ցույց տամ։ Եկա մին աղջկան ասում եմ, էսի որ վերցեմ, սենց անեմ կլնի։ Ասում է, հա, տես կլնի, ասում եմ, սենց անեմ, ոնց է սախնիմ, սենց պակիկ չարթված։ Բերան բացեր էր, ապել։ Դետարք էր նա։ Շատ լավ է։ Այս երեխեք հիշում են չեպե անելով ֆրանկ։ Էսի ձվածեղը, էնի ձուը, էսի բեյկոնը, էնի երշիկը։ Դե մենք ենք բարի ժողովուրդ ջան, ավելի։ Նա հեսա իջնում են երեխեքը։ Ոչ, մի հատ վերցենք ինչ ենք ճաշակելու։ Ասենք ջեմա, կարագ։ Արա, կարագ, լսի, կարագ չվերցրեցինք մենք Շվեյցարիայից։ Չնայած տռասի վրա ենք, որտեղ էր խանութը։ Գիտես որտեղ է, վերջում բան կար, մեծ մեգա մոլի նման բան կար, այդից կարելի է վերցնել։ Ոչ, նա։ Ուզում ենք Գերմանիայից կարագ բերենք, բանենք, խալենք։ Հացատակ ասեմ, հացատակ։ Հա։ Ինչ ես ուզում։ Ձու։ Ձու, ձու։ Շատ լավն է, հա, հարմար է։ Էդ եմ ասում, ասում ավելի լավ, ինչ, դե 85 եվրոն թանկ չի, պրինցիպի, բայց որ մեջ նախաճաշ կա, ժամանակ չես կորցնում, էլի, հելնես, որ դե հաց ուտես, ինչ-որ մի տեղ պիտի հաց ուտես, ժամանակդ կորում է։ Մինչև գտնես։ Կամպոտ։ Վարդա ջան, բալուս։ Թեթև սնվել առատ։ Հացը հետ հիմա ֆռում է, գալիս է ստեղից, գնում է արդեն եփած։ Բաբայի աղջիկ անանաս ես ուզում։ Բարև իմ աղջիկ։ Չայ, կոֆե ես ուզում։ Էս մեկը չայ է։ Էսի է չայ։ Հա։ Կարաս կոֆե անանես, բայց այն քիչ է տալի, պիտի 5 անգամ վերցրել։ Ահա, պիտի մեծով ես։ Կոֆե է, կոֆե։ Կոֆի։ Էդի վերջ ես մը։ Այո, այո, այո։ Պրիվետ, Նոն, մի հատ բարևի բոլորին։ Նոն ջան, բոլորս կարոտել ենք ձեզ, մենք շուտով կտեսնվենք, նոր տարվա մոտերը։ Այո, ծառայեմ սիրելիներ, այնքան։ Բոլորը հարցնում են, այս Սանոն ու Նելին ուր մնացին։ Կորիր են։ Բերլին նկարում ես համ։ Այո, բարևի մի հատ բոլորին։ Բարև, բարև բոլորին։ Ահա։ Մենք էլ ենք կատաղել։ Այո, դուք հիմա Ինենց այդ աղջիկը անցավ ծառայեցեց, յուրահատուկ, ինենց լավ-լավ տեղեր տարան, տար Բերլին, աու, այդ քաղաքների անունը այդքան չեմ հիշում։ Շատ լավ ման ենք եկել ծառայեցել, եկանք մեր հայրենիք։ Ապրեք, ապրեք դուք էլ, ապրեն ծառայենք էլ, ապրեն դոկտորեքս էլ, շատ ապրեն։ Ահա։ Իրանք ամսի 14-ին Հայաստան են, մեր ժողովուրդ ջան, Սանոն Նելին, դոկտորենց հետ, ծառայեց հետ ման են եկել ու ճանապարհվել են Համբուրգից Հայաստան։ Սխալ կաթ եմ լցել։ Դե, բարի ախորժակ, հաց մաց ուտենք, մի քիչ հանգստանանք ու շարժվենք։ Գնացինք։ Ժողովուրդ, Սերգեյս տնից ելել ենք երեկ, գիշեր ենք գնում ապրել, մի քիչ սովոր ասեց համ։ Հիմա դե միշտ տեղ կա, ուզում եք, նա չանանոցով եք գնեմ իմ ախտի մեջ։ Ես ասում եմ, չեք դες տեղ բացվել տեղ։ Ես էլ ես հաշվարկով ասում, քանի հատ չամադան ես դրել Մենյանը, ասա, երկրորդ չամադան, վերն էլ ասում։ Հետո եկանք հասանք Վիտալիկյանց տունը, Նատաշենց։ Իմացանք, որ իրանց մի չամադան թողել են Սերգեյս տունը։ Եվ? Եվ դրա համար էլ։ Եվ Կուրկեն էլ է։ Դե իմ Կուրկենից էլ մենք մի քիչ էինք դուրս եկել, նոր իմացանք։ Եկել է, շուտ իմացանք։ Մենք զապաս կուրկա ունենք։ Ես անգամ մինչև Վիտալիկյանց տունը ասեմ, դե չզանգեմ Թեմինին, Ու տենց չի զանգի, ուրեմն մտածում ենք, ու տենց մտածում ենք, մինչև տուն հասնելը, ահագին թեթև կլինենք։ Ամեն տեղ։ Ադամի չոտքը ոնց թողել ա Վիտալիկենց տունը։ Թողեցի որտեղ կրեմ էր դրել, որտեղ ես էդի նկարել եմ ժողովուրդ կտենա։ Որտեղ դուք իմացել եք երևի ժողովուրդ ջան, որ ինքը կրեմով Ադամ ալում, երեխու ճիշտ ասած քամակին կրեմը։ Թե ինչ է վերցեք սեպ Ադամը ինչ եմ ա։ Արա մութ տեղ, ես ասի ախպեր, մեկ էլ ես Որտե՞։ Պաստա որտից գտնեմ արա։ Ժողովուրդ, եթե ինչ որ մեկի կռուտի տնելու խնդիր ունենա, դիմեք, դա տեղում գտնի, ասենք բանքի մութը տեղը որն է։ Արա իրոք մութ է բրա։ Ատե մութ է։ Բանը նկարել ես այդտեղ ներսը։ Գիշերը մութ է։ Այո։ Այս տիպի մութ։ Գիշերը տա Արա, էդի որ արեցի, ասի արա, неужели արա, այս երեխեքի պաստան են, ձեզքի պաստանները, այսքան անհամար, էսի ոնց կսի այդ երեխեն, դրա Բայց դու իմացել ես որ ձեզքի պաստա է։ Դե հա, ասի, իմացա ձեզքի, ասի, մեկ էլ այդ չկային, մեծերից չի երևում, դե եկա, ասի, վրազ էդի անեմ լեն։ Այդ ձեզքի շտար, լիքը կսիմ, ասի, քարը շատ է լի։ Արա, կսիմ, սա կդրվում, ոնց է 60-ը կդրվում։ Արա, սես, ախմախ համով էս երեխեքը ոնց են ասա ատամները։ Հետո բերում ենք էլ ժավել, խլորին, էլ կիսլատա, որ կարենանք մաքրենք այդ բերանը, չի մաքրվում։ Որտեղ մինչև էլ չի մաքրվում։ Էս փափկերես։ Հիմա չի կարող խոսալ, մեկ-մեկ բառերը, տառերը սղալով է թվում։ Կարդացեք նոր արեք, ժողովուրդ, լավ չէ։ Արմինը բերնից բան գնաց։ Ոչ խոսացեք, ոչ մի բան, հանգիստ նստեք, հանգիստ։ Ես ասի, ամբողջը վերցնել ես։ Հանգիստ նստեք, ես կբերեմ սա։ Չէ, չերևաց Արմինը, որ չէ պես արել։ Ասի, Ֆրանսիայի մեջ որ գալիս ենք, իրեն ուճուրը զանգել է։ Սաշունյան զանգել է, ասում է, «Վարիկ, շատ կուզաբիլ»։ Դե, Ռատամի չոքն է մոռացել, ասի, գամար, վառեք, էդի արդեն, էլի զաբիլ որը թափելու է։ Ես այդ կրեմով ունեցել մաքրեի մոտալները, էլ պետք չի։ Մի շաբաթ պտի։ Էդի մաքրել չի, շիլիֆովկա է սա։ Այդպես, փայլեցում։ Փայլեցրել է։ Այդ երեխեն ընձել էր զանգում րոպեն, արա այս Ֆրանսիայի մեջ ենք, որտեղ ենք ախպեր ասում եմ, վերցեմ լեռախոսը։ Ճափներեն չի լինում, էլի տրասիկի վրա ախպեր արագ է։ Դու բան չունես է երախոս տնելու։ Տնելու տեղ ունեմ։ Ուղղակի ախպեր։ Դա տենց բաներ, էլի։ Չեպեն, չեպե հետևից։ Ստե ինչ ենք թողելու։ Չեմ ում, ես ալենք նայեք։ Դեռ մայկա չենք թողել, թե մետ ինգ կարող հատուկ փոխցների արանք։ Ահա, նայեցեք մանրեք։ Դու չէ, թողել այ հիշեն։ Այդ մի երկու հատ տալեք վերցրեք, գոնե տեղը դուրս կգա։ Չէ, աղաման լավ։ Սերգեյ երեկ ասում է։ Աղաման լավն է։ Լավ է երևի որ թողել եք, գոնե դրանցով կմխիթարվեք, մինչև էլի կտեսնվենք։ Դա լավ բան ա, որ բարեկամները հարազատները իրար կարոտում են։ Եվ դա հույս ա տալիս, որ էլի հանդիպենք։ Կապ չունի որտեղ։ Որտեղ էլ հանդիպենք, որ դաշտում էլ հանդիպենք, դա լավ ա։ Ես մնացի առանց զավթրիկի, Վիկտոր հացուտենք գտանք։ Thank you. Bye bye. Իրանք իրար չեն։ Որտեղ ով ա սպասում լիֆտին, Վարդան ջան, մի հատ բան տիրենք։ Գնանք հավաքրտվենք ու ճանապարհ, ճանապարհ, ճանապարհ։ Գնացինք։ Всё, ամեն ինչ վերցրել ենք։ Թափենք։ Գնացինք։ Հաջողություն։ Ամեն ինչ լավ էր։ Արեք քարտը տանք reception։ Ու շարժվենք։ Շի։ Ժամը 11-ից 20 է պակաս։ 11-ին կշարժվենք։ Դռները նայում անդամալուծ են, դու անես էլ է։ Բաբա, աղջիկ, բան չկերար համարյա, հա։ Կարևոր իրա քաղցրը կա։ Քաղցրը վենիքը։ Հովոն էլ է, հա։ Բենզին լցենք։ Արա բանը չտվեցի, Վարդան, հեսա տանես, բանը բալանի քարտը տաս։ Իջանք պատվալ միանգամից։ Պարեն դուրս են եկել։ Հա։ Հա։ Բարի ճանապարհ, ժողովուրդ ջան։ Գրանցվեք հետներս մեզ տարեք տուն։ Ով ճամփայել է, թող բարով խերով հասնի տեղ։ Ռեմինը գցենք։ Так, ինչքան կիլոմետր ունենք։ 1000 Κατευθυνθείτε νοτιοανατολικά. 1002 կիլոմետր։ Որից ինչքան կեթանք այսօր, դա ցույց կտա։ Աբռնի։ Ապագան ցույց կտա։ Mola Permanent Traffic Restrictions Area στη διαδρομή. Մոլը։ Արտան ջան, եթանք ինչքան քշեմ, քշեմ, ինչքան չի քշես։ Bye bye. Բենզին լուծենք եթանք։ Հա, որտե՞ղ է, ստենց։ Էդ երեք կամ հեսա ճամփին կտենանք, լավ։ Ինչքան ունես դու։ Մի 200 կիլոմետր երևի։ Դե 145 իմ, հեսա գնանք տրասին։ Նայ, որտեղ անտեղ կայնի կմտնենք։ Արի դե։ Գնացինք։ Աստված մեր հետ։ Δισκοπότηρο, την ώρα που θα ξεψυχώ γιατί θα δούνε πρώτη φορά. Ինչ ենք անում։ Ստե մտնում ենք, Հիմա եթրենք ինչ էլի դուրս ենք էլի։ Երևի։ Կմուծենք երևի։ Ֆուլ։ Ասում եմ, համ ֆուլ լիճ, համ էլ բենզին լիճ, անգա սայլարկա չլցես։ Այ, ոնց ա տտում։ Ասել ենք, բանը, Իտալիա, Հունաստան նույն բանն է, ժողովուրդ։ Ահա, այս է ինչը։ Ճամփի քշելը, որակը, սա Հունաստան է։ Երեկ մոռացամ ասի, ժողովուրդ, կայնան բենզին Շվեյցարիա էր։ Հա։ Բենզին լցեցի, դե որ որ ես լցում եմ։ Դե որ տուալետ ենք ուզում, վազելով գնացինք տուալետ, հետո ելանք, էլ մոռացա որ ես այդտեղ պիտի փող տամ։ Նստել ենք ավտոմեթան, եկել այդ աշխատող ելես եմ սա, բուր, փողը։ Փողը տուր։ Բա Ստե լարված ես քշում, որովհետև ավգոն են անում, ասենք 90-ա տված 130 էլ եթե։ 130 բա։ 90-ա տված, ճամփին 130 ես եթե։ Լարված ես քեզ, էլ տես, անօրինական է քշում։ Ապրես, կայնի։ Ալո, 76։ 37 լիտր ենք լցել մենք, 70, հա։ 52 եվրո, էսի 76, հա։ 76 եվրո է։ Okay։ Հա։ Այ։ Վերցել է։ Աջա։ Որ ասում եմ մեր Չէ։ Okay։ Okay։ Ես ասում եմ գույները նման են։ Bye bye։ Ciao։ Գնացինք։ Հոպարը խոսքա տվեց ճամփի ծախսը իրար բենզին լցեց։ Արսնի գյուղ խեղճ մարդ է մարդ։ Վիզ վերցեց մնաց վերին։ Ավեսով էլ անում է, պարտականությունները կատարում է։ Պարտաճանաչ։ Չէ, դե։ Գնացինք ժողովուրդ ջան, բռնի հատ ռեմենս գցա։ Այս չենք իմ այս բագը քանի դրական բուշի։ Երևի 50։ Ստե բանա, զապրավշիկ կա։ Մեզակալում եկում, օրինակ Գերմանիա, Ֆրանսիա։ Հա, դրանք կա։ Ոնց որ չմտանք Ֆրանսիա զապրավկա, չենք կայնի։ Այ, ինչքան է ստե։ Արա Վարդան, ես ինչ հարց տվեցի, Վարդան չնայեց ինչքան էր։ 36 լիտր լցեց, 76, 30 քանի լիտր լցեց, 76 եվրո։ Միշտ ենք շուշեկը մաքրենք, մոռացանք նստանք գնացինք։ Հաջորդ Էլ ինչ հաջորդ։ Հաջորդ չենք իջնել։ Ոչմ զապրավքեն 720 կիլոմետր է տալի։ Մի զապրավքեն այդքան կարաս քշես։ Եթե սենց քշենք էլ։ Չէ, գցել են հարցը, գիտես։ Մուկը պանիր ա տեսա երևի։ Ինչքան ենք եկել։ Ահագին եկել ենք ժողովուրդ, ահագին, 60 կիլոմետր եկել ենք։ Պոեզի վագզալը։ Պոեզի վագզալը։ Դա քիր էր, անցանք, հա։ Անցանք, քնած էի, Ուշացանք։ Եթե արդեն էջ, արդեն Ինչ նորություն ունենք։ Ինչ նորություն ունենք, ունենք նորություն 2.5 կիլոմետրից դուրս ենք գալիս։ Իսկ աջ։ Տենանք այս անգամ ուր ենք ելնում։ Βγείτε στον κόμβο στα δεξιά. Գնացինք աջ։ Աջով, աջով, աջով։ Բոլոնիայի կողմ ենք ասած։ Բոլոնիա։ Պարոն Մանուկյան, Տիկին Մանուկյանի մամայից հետ, արդեն հետ Բոլոնիա ելել ենք։ Կռված եք այս կողմերը, էլի։ Բոլոնիայի կռված։ Տես, ուղղակի հիմա մեսիաները մի քիչ այդքան լավ չգիտենք, թազա առուներ ենք գցել։ Թազա առուներ ենք գցել, հա։ 200 կիլոմետր անցել ենք։ Գնացինք թազա направление։ Այ, այստեղ։ Այստեղ ինչ է направление։ Այ։ Մենք հիմա ստեղ ենք, Իտալիայի վերևը, ասենց ուղիղ ծովի կողքով եկել ենք մինչև կրունկի, մինչև կրունկ, Մինչև կրունկ։ Մինչև կրունկ եկել ենք։ Տես աերոպորտի կողմը, Բոլոնիայի, Գիլերմո Ինչքան։ Այս, տեսնում եք։ Անծանոթ մարդիկ են։ Էլի պարում է։ Չէ։ Ինչքան գնում եք, այնքան Վրաստանին ա նմանվում։ Երեսեն այն։ Հաջորդ պարոն դեպի աջ 667 կիլոմետրից։ Էսի բանը։ 100 էլ էինք։ Թազա բան տեսնեինք։ Հետո երևի 667 կիլոմետրից հասնենք տեղ։ Տեղ։ Լրիվ։ Հասնենք տեղ։ Պիտի հասնենք արդեն։ Մեզ մնացել է 794 794 կիլոմետր։ Ես կասեի։ Բայց մենք կեթանք ևս մի 400։ Ու տենանք որտեղ ենք հանգրվանելու, որտեղ ենք քնելու։ Այս անձրևի հետքը ոնց որ։ Չէ։ Չէ, բան, մոստի վրայից ջուր կաթած։ Արմեն ուր մնաց բան։ Արմեն ինչ ցեք։ Քաշը քնել է օրինակ, նայեք։ Ինչ եք ուզում ասում։ Ինքը մնացել է։ Հաց ենք ուտում, ինչ ենք ուտում։ Ստեղ հատուկ բան ենք զակացնում է։ Այդ է։ Գլֆ միա։ Մենք։ Հեսա 600 կիլոմետրից թեքվենք, աչ կտամ, դու էլ դրանից կուտես։ Մի քիչ պահենք։ 640 կիլոմետրից թեքվենք աչ, քեզ է կտամ։ 600, 640 կիլոմետր, սպասի։ 600։ Լավ կլինի։ Սիրտը տեմպ այ։ Ուղի դուզ դուրան տեղայցում ենք, էլի։ Մի քիչ մի քիչ դե։ Մինչև էս պահը որ գալիս ենք, ինչ որ տեսել ենք, այնտեղ ծառեր, Հա, սենց։ դաշտեր, տներ կա, գյուղեր կա, որտեղ մի քիչ հեռու է, ուղղակի նկարելու հարմար չի։ Այդ տպավորությունները Իտալիայի ու այն երկրների, որ անցել ենք, հետ անգնամ մինչև էս պահին, դե Գերմանիան բնականաբար ուրիշ է, իր գյուղերով, տներով, դաշտերով, ճամփեքով, հետո Ֆրանսիան էլի ոչինչ, բայց Շվեյցարիան շատ, դրա մասին խոսք չկա, Շվեյցարիան ուրիշ է, մնում է առաջինը, ու Իտալիան հետ անգնում այդ բոլորից, հələ որ թե ընթացքում դե ինչ կտենամ, չգիտեմ, բայց մինչև էս պահը այս գյուղական տները բան մի քիչ աղքատիկ է էլի, համեմատ Գերմանիայի, Իտալիայի, բանի, Շվեյցարիայի, Ֆրանսիայի, որ այդ ամեն ինչը տենում ես մի օր երկու օրում, Համեմատություն կարում ես անես, հա։ Տես օրինակ այս տները, ես մի քիչ ավելի մոտիկ ասես, բան այլ, տես ոչ դասավորված, տես մի քիչ աղքատիկ է, բայց Գերմանիայի գյուղերը նայում ես դասավորված, տես մաքուր, Անգամ Հոլանդիա որ գնացինք, Բելգիայի, շատ, Հոլանդիան ավելի, հա, շատ սիրուն էին ամեն ինչը։ Անգամ ճանապարհների տարբերությունը շատ մեծ զգացվում է, շատ մեծ։ Ստե օրինակ, նենց մտանք Իտալիա, զգացվեց, որ արագություն չեն պահպանում, ասենք 130-ը մարդ կասես ֆարո անում, թող էդա մի գտնում ես 160-ով, ոչ թե Հունաստանին անում։ Տենց է լարվածություն ես գնես, էլի, որ ասենք քշելու ժամանակ կարա ուժեղ եթացող ավտո լինի քեզ, ասի գնայ կամ էդ։ Բայց ամենը շատ հավեսին է, էլի ինչքան էր որ ուզում է տենց լինի, բայց ինքը շատ Դե հետաքրքիր է, նենց չի որ։ Շատ լավն է, հարմար է։ Ուղղակի որ եթե համեմատես, տարբերությունը կա։ Ֆուրերը որ շատ-շատ են, ստիպված այդ ֆուրերը մեջտեղի գծով էլ են հետո։ Էդ է մի քիչ խնդիր։ Այ որ ասենք քիչ էլ, սա մի կողքով է թայի, այդքան բան չէր, հեշտ կլիներ քշել։ Շատ-շատ են ֆուրերը, չափից շատ։ Բայց Շվեյցարիայի մեջ ֆուրերին ցույց տվեց է, որ քաղաքը որտեղ է չի կարելի մտնել, տաբելի վրա գրած էր գիշերը, հա։ Ալպյան լեռները արդեն, ինքը հենց բաներ, զնակներ է տված, ֆուրերը սա դուրս արեք պարկինգ։ Հա։ Գիշերով երևի չեթան կամ քնելու հանգստավայրի տեղ կար։ Քանի որ ժողովուրդ ջան, այս էկրանի վրա հանեց, բայց չհասցրեցինք նկարենք, հանեց կոֆեի բաժակը մի 30 կիլոմետր առաջ։ Մենք որոշեցինք, որ ենք կոֆե թանք, արդեն 3 ժամից ավել առու լինենք։ Ճիշտ գլխի չէինք, որ արդեն կարելի է կայնել, հոգնած չենք, բայց որոշեցինք։ Որ ասում պիտի անպայման մեկն ասի։ Հա, որոշեցինք լսենք։ Էկրանի իտալացում ուղիղ գնաց այնպես, որ չէր թույլատրվում։ Էկրանի կոֆեին լսենք, ո՞րտեղ կայնենք։ Հես էին համլե։ Նիան ավելի ազատ է, դա։ Այստեղ, այստեղ, այստեղ։ Ա, օպարներ էր իտալացի, տեսա՞ք, ինքն էլ արարնական մտավ։ Իտալիանո։ Փնտրեմ, վայ շունիկ։ Հասանք։ Լավ է, լավ։ Էսի շատ լավ եկավ, չէ, բայց հա։ Հա, 300 Չէ, բացարձակ։ Բացարձակ։ Օգնել, մոգնել չկա։ Ճամփ են, դա։ Ասեմ ավելին, ես որ կողմը դստի մակերը ֆռմի։ Բա։ Ասի։ Հավեսի գալիս է, գիտես չի։ Ռուբլ տվին Բայց նույնը չենք կարող անենք էլ։ Այ մե քնած էիր, հա, ոնց որ մոմենտ։ Ոնց եմ անում, այդ Այն պետք է քանի բռնեմ։ Չէ, մենք Ոնց ես անում ջան։ Չէ, չի լինի։ Լավ, կպենք 4 հոգով։ Հələ կամերան դու բռնի, որը տանեմ մի հատ։ Հələ բռնի։ Հոպարա հասավ ներքևը նոր խոսաց։ Լսի, գիտես ինչ եմ ասում, ասում եմ ավտոները փոխենք։ Անենք շուկա։ Չէ, արա։ Այսինքն դու քշես էլի, ես էսի։ Դու չէ, ազիվ արմա, ես դրով ես անում եմ շուկ։ Ամբողջ ճամփեն ես անում եմ շուկ։ Լավ։ Ամբողջ ճամփեն արագություն իջնել, գազնան, ժամանակ ցավոց մեջ ես մեջ արա։ Արա թողերին ցախով եմ քշում։ Հերա, Վարդան գա քեզի կօգնեմ։ Հերա, հա, տես քշում եմ, տես քշում եմ։ Նա քելեք եթան գլը բա։ Եկել ենք Օտոգրիլ, Գրիշիկ ջան։ Buongiorno. Օրա, չիպս։ Չիպսի Էսի չորսը ֆուտբոլ իրար հետ նայելու։ Ինչ ասած մեծ։ Էսի բանի ֆուրի շոֆերների համար է։ Հազարներով կիլոմետր են քշում։ Ո Վարդան։ 600 կիլոմետր։ Էսի ճոգնես ֆուրի շոֆերների համար է սաղ էստեղ ամեն ինչը։ Նայ, իմ բոյնը։ Ինչ ասենց XXL ստե ամեն ինչը։ Օրա ամեն ինչն է մեծ ստե։ Էս էլ բան է դինամիկով։ Ֆուրի մեջը։ Տեսար ներս էս ուրեմն սենյակներ կա, որ կարաս փող վճարես, լողանաս։ Կարա լի։ Ֆուրի, ստե ամեն ինչ ֆուրի համար է։ Դա ֆուրի դալի կա քշողները։ Դալնաբոյշիկների համար է, էլի։ Ես էդ էի ասում։ Մեր Հայաստանի մի քիչ գումարով մարդկանց ասում եմ, հիմա Հյուսիս Հարավի վրա բիզնես դնելու ամենաճիշտ տարբերակն է։ Տեսեք, կոֆե, ուտելու տեղ, տռասի վրա։ Քնելու, լվացվելու, լողանալու ֆուրի շոֆերների համար։ Էսի լվացվելու տեղն է, տուալետը, երեխի, սրանք լվացվելու տեղերը։ Կոպեկ փողը տուր, լողացի գնա։ Չի տա պետք։ Ես շատ ուզեմ։ Մի հատ կոֆե վերցնենք, մենք կոֆե։ Սուրճ։ Ոստիկաններն էլ են եկել կոֆե խմելու, տես։ Ամեն ինչը մեծ է։ Մաքսիմո։ Ես իմ էսպրեսոն լուսո որտեղ ենք, մենք ենք կողմը։ Էնտեղ։ Հա։ Չենք, վայ, գնացինք լավ։ Ասա վերցեմ, սա վրա վճարել։ Չունենք մենք ավտոմիջ տես բան։ Հենա դիսնա այդպես ինչ է ուզում։ Մի հատ էլ վերցեմ ձեզի ավտոմիջ։ Հա, բայց որ իրար հետ վերջ, հա, մի հատ վերջ։ Բայց էսի չես Չէ։ Ասեմ, սա իրար Ես վերցեմ։ Գինին էլ ես ավտոմիջ խմելու։ Երեխեն ա ուզեմ, եմ ասում։ Հա։ Զարու ամեն ինչ մեծ է։ Նստես նայ։ Ես չեմ, ես խանութ ինչ ասենց։ Մինիկնոց ա ոնց որ։ Մենակ ես երեխի քաղցրավենիքն ա պուճուրը։ Մոչ։ Մաչի մոչ։ Ավստրիանից բան ա, Միլանում եմ կերել։ Հենց այս նույնը։ Արա, մեր ավտոին չոտ կա պետք։ Մեկ էլ տրապկա։ Վարդան, տրապկա շուշեքը մաքրելու համար։ Կա տրապկա շուշեքը մաքրելու։ Սրբիչներից վերցրել եմ։ Ունես դու տես շուշա մաքրելու։ Չի։ Տան սրբիչ ա վերցե՞լ։ Հա։ Տնից, մեր տնից սրբիչ եմ բերել։ Հա, բա այսօր սրբիչը վերցրել ես։ Հյուրանոցում սրբիչ չկար, տնից եք վերցել։ Կուզինայի թուղթ ունենք, չի լինի։ Հա, կլինի, սա տանք։ Ալու, ոյ։ Շոկոլադ, հա։ Շոկոլադ ես չեմ։ Սև, սև, այս ինչ ա, պուճուր ա, այսի։ Այս պուճուր է։ Բանա, մալոչնի ա։ Պետք է բաց, բաց, բաց է։ Բաց է։ Վերցրել եմ ուտելու համար։ Չի, հա։ Հեռախոսից ձենը կուլ ա գնացել, չէ։ Հան, այս լավ վերնագիրը տալ, տեսնում ա։ Բագին։ Հա։ Ուրախ ավտոբուսի մեջից հասած։ Հա, էսի եմիշն ա, էսի լիմոն ա։ Գոգոյի Զարայի։ Խմել ենք Զարայից տունը, շատ համով ա։ Ուրախ ավտոբուսի պրոդուկտն ա, վաղս դուր գալիս ա։ Զարայից մոդա եկավ։ Չէ, Զարայից չէ, կներես, Սոնայից մոդա եկավ, Զարայից գինին մոդա եկավ։ Հա, Զարա, ճիշտ ա։ Դե, в общем, դա կապված ա ուրախ ավտոբուսի հետ։ Այո, ուրախ ավտոբուսի հետ։ Չենտե մենտե։ Ես ախ գնացինք դետե, հա, ցանած չեմ ժողում։ Հա, Էսի որ մի տեղ ասում եմ։ Դե, Վարդանի գլուխն ախ շատ եմ տենում։ Թող հեսա կտան Վարդանը քշի։ Քշի երեխեն, թող քշի, Հա։ Քշի, ինչ է, դե դրայվ։ Ասում ա, ուզում ա քշի, ասում եմ, թող քշի, հա։ Քշի, թող քշի, դա։ Ճամփեն լավ, դա պրոբլեմ չկա։ Մի հատ կայնենք, ես շուշեքը մաքրենք, դե։ Մենք քանի կիլոմետր ունենք ընդհանուր, հենց 660։ Չէ, բան, 360 ունենք բենզին։ Հա, մենք։ Մերը 676 է, բայց դա ինչ է։ Հա, 152 200 կայնենք։ Բենզին գնացենք։ Վաղոն իրան բենզին ա դնում հիմա։ Գնացինք։ Վեց, չէ, ինչքան։ Երկուսից 10։ Շարժվեցինք։ Մնացել է 675 կիլոմետր։ Մենք որ քշենք հիմա մի 170-ը, վաղվա վրա կմնա 500 կամ 250-ը քշենք հիմա։ Վաղվա վրա կմնա ավելի քիչ։ Եվ նորմալ է։ Վաղը մի քիչ շուտով կհասնենք Բրինդիզի։ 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 Բրիջի։ Մի քիչ ման կգանք ցերեկով։ Փետրվարի 11-ին։ Փետրվարի 11-ին ծնունդ է, ես էլ նկարում եմ, արձանագրում եմ։ Ճամփորդություն դեպի Հունաստան, գաս իրար հետ ծնունդդ կանենք։ Պրոբլեմ չկա։ Այ, ապեր, այ, չխաբես քաշես։ Ապեր, էդմա Արմենս էդմա աստղի։ Ժողովուրդ ջան, Բելգիայում ով գտնվում է, գնացեք Արմենից լավաշ առեք, որ գործերը խեղդի չկարենա տնից դուրս գա։ Давай, բրատս, давай, ախպերս։ Ուսիկին, որ տենաս, կբարևես, կզանգես իրար հետ խոսանք, ասեմ, կներես, ախպերս, չկարեցանք գանք, մյուս անգամ։ Խնդիր չկա, Давай, բրատս, давай, Արմ ջան։ Փորձանք, давай, ախպերս։ Մենակ։ Բայց տունը թե ռեստորանը։ Չէ, չէ։ Կողքը ծովն է, ծախի վրա։ Ինչ են ասում կողքի ավտոյից։ Անեկդոտ ա պատմում։ Այստեղի թունելներն արդեն սովորական բաներ են։ 620 մետրի։ 620 մետրն ինչ է, 17 կիլոմետր է, որ արդեն ասես, ասում ես, ախպեր, աշխարհի վերջն է կեցում։ Այս ավտոն տանել ենք, Վովան դրել է իր ավտոյի բագաժնիկը, Հետը մանտա։ Մտիկ, եթե մի խիտ տեղ դնի, մեծ ավտոն կայացնի, իր ավտոն, այս պստիկը վերցի քշի։ Այս համակատի տեղ է սրանք։ Համակատը կտան Արեկին։ Նա ծովը տես արդեն, պարզ ելավ դեմներս արդեն։ Հիմա մեր ձախ կողմի վրա միշտ ծով անելու, միշտ։ Մինչև հասնենք տեղ։ Ոչ մոտակա մի 600 կիլոմետրը ձախ կողմի վրա մոտ ծով անելու։ Այս ծովը պրծնի, ուրեմն հասել ենք։ Այսենց, այսենց, տես, այս կարգի վիճակը։ Կացավ է, բան ինչ որ։ Բան կայնի, դե կողմերս էլ մի 600 կիլոմետր որ պիտի փախնի։ Այսպես վիճակ անելու։ Հիմա տենանք հոպարն ինչ ասում։ Ասա, չեմ լսում։ Չեմ լսում։ Չեմ լսում։ Ասա միլիցիա։ Միլիցիան ինչ էր անում ստետվել։ Կա, որ կա, ինչ ա, ռոճի կա, ստանում է իր համար միլիցիա կայնացա, մենք էլ եթում ենք էլ։ Բան է, սովետական գայշնիկ կա, այսը կայացնել մի փողոց տեղ։ Օլիկները նայել։ Նե։ Մռայլ է, բայց մի քիչ, կդոր մռայլ է։ Էլի, մամ իմ տեղն էլ նայ, էլի։ Ալիքոտ է։ Վարդան ծով երբ էի տեսել, դու քիչ չդ կդրվի ծով։ Այս ծովը չէի տեսել։ Չէի տեսել։ Հեսա հա կտենաս Վարդան, դավադիտ կլեք հեսա։ Այս գյուղաքաղաքի տեղն ա լավ, չէ՞, սենց նայում ա ծովին։ Այս ներքևի մասը ինքը արդեն բան է, ինչ որ քաղաքոտ է, տենց քաղաք է, ծովի, ծովափնյա քաղաք էր։ Ճիշտ ասած, մարդ չի ուզում նայի հեռախոսին, որ քաղաքը որ կողմն է, որ բան չլինի, գլխապտույտ չունենաս։ Հիմա որ տենց չիմացող մարդ, ասենք, քնից արթնցնես, ասես որտեղ ենք, ասի Հունաստան ենք, ասենք, տեղ ենք գնացել, հետ ենք եթում տուն։ Շատ նմանություն կա, շատ, շատ։ Նամանավանդ որ Զեյթունի ինչ որ այգիներ, մայգիներ անում։ Ես չգիտեմ ինչքանով եմ ես ճիշտ, բայց որ Շվեյցարիայից մտանք Իտալիա, այնպես տպավորություն է, որ այնտեղ ավելի հին քաղաք էր։ Այդ Միլանի, մինչև Միլան, մոստերը հին էին, շատ հին էին։ Ինչքան իջնում ենք, այնքան ոնց որ ճամփեքը, ամեն ինչ թազա է, ամեն ինչ ավելի նոր է, ավելի ժամանակակից է։ Ինտերնետ չկա ստեղ։ Գրուպ են զանգում։ Привет, Абджан։ Привет, Ախպեր։ Ուր ասակա։ Ապեր Անկոնայի մոտերը։ Հոп, Гокчан, привет, ապերս։ Привет, ախպեր։ Потихонечку я իմիքսել հավաքվեց։ Դու գնում ես։ Մենք մտանք թունել, կորցրինք մեր կապը, հայրենի բարեկամներ։ Կապը կորեց։ 220 կիլոմետրի ունենք քշելու, բայց Στη συνέχεια, κατευθυνθείτε νοτιοανατολικά. Στη συνέχεια, στρίψτε αριστερά. Στρίψτε αριστερά. Στη συνέχεια, κάντε στροφή 180 μοιρών. Մի քիչ էժան է։ Ժանատը դի սուպերն է, յանի 1.90 է։ Այս քիչ է, էլի տարբերություն։ Օրինակ սարի վրա Շվեյցարիա 250-ով լցեց ով 249 չեն ինչ կա մենք գիտի կովիդի վախն ենք այդքան լցում։ Լսես դե բանի Գերմանիայի նման է, լցող չկա։ Մենք լցենք։ Բալամին տուր մի հատ, Վարդան։ Full. Full. Yes. Բենզին։ Բենզին։ Ես էլ ասում եմ, լցող չկա, լցողներ կային։ Էստե, Հունաստան նման է։ Ես ար վերջում արդեն ստեց Անդրե, ես կասեմ մի ժամ էլ քշենք։ Հա, մի ժամ էլ քշենք, եւ էլ չքշենք։ Հա, թե հանգստանանք։ Տակը մնա մի 400 կիլոմետր, թողենք վաղվա։ Ինչ բան չանենք էլի, դժվար Անդրևին ախպեր։ Ժամը 3:30 է։ Ավել մտել։ 4:30, հա, 5-ի կողմերը արդեն կմնա, զատ չի մնա տակը։ Տակը մնա 400 կիլոմետր վաղը չի մնա, դեռ մեկ քիչ է։ Հեսա կակրս թոմակ չէ։ Հա, չոտքից է պետք սա։ Ֆուլ, հա։ Լսի, բան չանենք։ Այդ չեն անենք էսի։ Համո, ես փող կտամ։ Կային տնամ, հələ այդ բանից չոտքից։ Էդա մի հատ Ախպեր, ասինք դու ես տալի, թող մեկ-մեկ էլ մենք տանք։ Չէ, չէ, չէ։ Յա։ Որ ասել եմ, Էլ ասին ինչ է, բանա, պստիկ բագը։ Պստիկ բագը 70 եվրո, լսում եմ, պստիկ բագը։ 56 եվրո ով։ Ինչքան եք, 30 լիտր։ 58։ Հա, դե չկարող է։ Չէ, կա, 220 կիլոմետրի կարող է։ 70 եվրոյի չափ։ Մենք 6 լիտր ենք վառում 100 կիլոմետրին։ Իմս 5 է, 5.2։ Շոֆերի կոմինը փրթվել էր, լավ չէր մաքրում։ Փոխի, փոխի, փոխի։ Փոխ դրեք, ախպեր, որտեվ ինքը բան է։ Այս շոֆերի կողմինը փրթվել է մի պուճուր մաս, այսքան մաս ենք։ Ցիխազ կա։ Ուրիշ ինչ ա պետք, գյուղ նայեր եք, Թո, չէ, ո նայ, չենք նայ։ Առավոտ ուզում էի նայել, չնայեցի։ Մոռացա։ Մի լիտր ինչքան։ 24 Բան, չսա, 6-7 եվրո, չէ, ինչքան է, 10։ Մի րոպե, մարը, լկային։ Չէ, 6000։ Մեկին յուղն է, մեկին պակս։ Հայաստան ինչքան է, 6000, 7000 դրամ։ 8 էր, մի հատ լավ, որ կաստրոլ։ Դե Վարդան ջան, ասի, բերցեմ էդ էլ մի քիչ պակաս էր, գցենք։ Ժողովուրդ, էս ինչ է, ամառների վրա կպցնելու։ Երևի։ Այ։ Ջնջված է կպցնես, հա։ Դա խանութի մեջ պետք է անենք, բատարեները երբեք խնդիր չունեն։ Спрашивали, где я покупал такой шуруповерт с аккумулятором. У меня нет никаких ничего. Էս եմ էս պետք։ Էնի 60 էր, 65-ն է պետք։ 5 սանտիմ ոնց որ պստիկ։ Հա։ Այն 70-ը վերցնենք, մի հատ ինքն է։ Այդ է։ Ավտոյի տանը։ Good, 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 very good. Ti amo։ Բա, տեսա, ասենք սիրում եմ քեզ։ Հələ տես, արա։ Մենակ էդ։ Ուրիշ բան չի։ I love you։ Բայց դա լուծը չափ է։ Լուծը չասեիր էդի։ Էսի կպցվես, որ արևից պաշտպանվես։ Այս օրանջենն է կպցվում։ All good։ Մարդը օգնեց, բերեց, իրա ձեռով էլ փոխեց։ Բանի Շվեյցարիային էր, թե Գերմանիայի զապրավկիկից մեկում ուզեցինք, որ փոխենք, այդ ներսը աշխատողներ կային, բա մենք չենք իմանում էդի ոնց ինչ։ Այդ անել պետքա չափերը, մափերը այսպես, ոնց որ դրես չափես, բռնեց։ Պետքա վերցես, բացես, չափերը նայես, նոր փոխես, իրանք այդ չեն թողի, որ բացես, մեջից հանես, չափես։ Պետքա մետր է, չափես քանի սանտիմ է իրանց որոշում։ Բայց դե ավելի բարեհամբույր գտնվեց աշխատակիցը։ 1.96, 9, 1.97, դիզել 1.89, հա՞։ Մեծը դրեց, սա գնաց փուչուրը բերի։ Հա, մեծը դրեց, փուչուրն ա դնում։ Հələ բրեդս ոչինչ իրական ոնց է։ Օրա։ Էս ինչ արա, տոկը տվեց։ Ոնց է տոկը։ Չէ, չէ։ Բան էր։ Հələ աշկերը նենց էլ նայեց թավծը տա։ Բայց տոկը տվեց ոնց է։ Մեղքս եկավ, ասավ ինձ գերություն ծալած էստե։ Ենք, տանենք, թող փրկվի։ Ես Հունաստան եմ շատ։ Չի, փափուկ է արեսի։ Հա։ Շոգեցին ես, մի հատ հասկանամ։ Ոչ բան է։ Լնգ լնգ լնգ։ Աս տղեն սախ հանդես ցես դեմը ոնց հավաքել։ Ինչ։ Մեծը դրեցինք։ Ավտոյին է։ Հա, փոքրն է։ Good ավտո։ Բա ոնց։ Good my friend, good։ Ինչ կան, չես վելը ֆրֆրում։ Ստուգում եմ սա։ Ատա փաստորեն դե McDonald's կան դե։ Հա, McDonald's կար, աթոռներով բանով։ Մենք այն ժամանակ պիտի գայինք ստե։ Հա։ Պիտի գայինք ստե կայնեինք։ McDonald's։ Այն որ կայնել էինք ընդ։ Հա, ստե ավելի հարմար էր։ Չնայած ձեր քանի կիլոմետրի կար բենզին այն ժամանակ։ Քիչ էր։ Չէ, հայ վաղ որ կայնեցիք։ Այն վաղտը 170 կար։ Կարային գային։ Կարային գային։ Որովհետև տակը գրած էր 22 կիլոմետրից։ Հա։ Ասում եմ, մտնեք այն փոխարեն, ստե պիտի գայիք մեզ McDonald's-ը, ստե ավելի հարմար էր։ Բայց հաջորդ անգամ։ Ստե բան է, ոստիկանության ավտոների գույնը, այն կապույտ գույնը։ Էս ինչ ձիու օտա գալիս դե։ Չգիտեմ, հեսա կնայեմ։ Ձիու ավտո է գնացել։ Նայրեք ջուրը։ Էսի։ Յուղը։ Շատ բաց էլի, նա տես տվեց կապոցը։ Նա յուղը կայնած էր, իհարկե վախտան, նայ ինչ է կատարում։ Նույնիսկ նայեցին առավոտ քիչ է դրա համար։ Չի գտնվել եղել։ Օքեյ։ Էսի անել տնել։ Էդ այդ ոտը։ Էս օիլը։ Բարդ կարող է դա թղթի կտոր։ Թղթի կտոր ա պետք։ Խարտապես է տակա։ Ոայ, բերես բաղուն օգնենք դու բանալ, դե փակեսի։ Ալյո։ Փակի, փակի, ո։ Ալյո։ Hey։ No, no։ Բոլակի։ Հա։ All good, my friend. Նապլիրոսիկ։ Give me my money. Նորմալ քիչ չլինի։ Օ, լավ, այ ասում ես։ Հա, տեսար նոր մտավ։ Ահա։ Տեսար որ նոր մտավ։ Give me my money. Բանը ուրա։ Լավ, դե փակենք, հետո գնայինք։ Սա որ իթան կայնենք, յուղը գնայինք։ Ա, մենք տեսանք իրան։ Բա, նվերիկը։ Լավ ա։ Դի։ Չաո։ Չաո։ Ես վճարումներ պետք է անեմ, ստիկերի, հա։ Մի գարի չի։ Գնացինք։ Ապրի օպարա, հա։ Տեսա, բենզին դնցած չոթ ետ փոխեց։ Չի։ Օպարա իր խոսքի տերն է։ Արա, դե բա։ Իր խոսքը գործ է։ Այո։ Ենք շնորհակալ ենք։ Չէ, ինչ եմ ուզում։ Ժամ 4-ից 15 է պակաս։ Երթալով մութ ընկնում է, վարդանք չի։ Մի 100 քանի կիլոմետր երթանք։ Հյուրանոց ճարենք։ Մտերիմներս մաքրվենք սրանով։